ուրեմն ավելի շատ երևի բուժ աշխատակիցներին, ովքեր հիմնական մեծամասնությունը այսօր քաղաքական նկատառումներից ելնելով լռում են իրականում շատ լուրջ մասնագետներ, ես ուզում եմ ուղղակի հասկանամ աշնան վերջ ծմերը իրանք ոնց են այս ամենի չիտակից դուրս գալու, երբ որ մեզ մոտ սկսեն գրանցվել շատ լուրջ մանրենային թոքաբորներ, այսինքն բակտերիալ թոքաբորներ, որոնք իրականում էլ ավելի մեծ պտանգ են ներկայացնում ինչ-ինչ կանց վիրուսային մետալոգիայի թոքաբորները, ոնց են իրանք պատրաստվում են ծավալներով հիվանդներին ուժել, ինչ են իրանք անելու, իրանք գոնե գիտակցում են, որ շփվելով այդ հիվանդների հետ նրանք ևս ենթարկվելու են այդ վտանգին, նրանց ընտանիքների անդամներն են ենթարկվելու այդ վտանգի, և ըստ ԵԵՈՒԹ-ի դա կլինի իրական այդ երկրորդ ալիքը, որին նախապես նախապատրաստեցին հասարակությունը։ Անդրադառնալով բուժմանը, ապա ես ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունում չկա որևիցե մասնագետ, որ կարող է պնդել, որ այս պահին կորոնավիրուսով հաստատված պացիենտները ուժ հաստատություններում ստանում են ճիշտ ուժը։ Քանի որ եթե մենք արդեն ոնց որ ասած այդպես ընդունեցինք, որ կորոնավիրուսի պատճառով, չակերտավոր պատճառով մահացած մարդկանց դիակները չեն հերծվում, և մենք հստակ չենք կարողանում ասել պատճառը հետևանքները և նպաստող գործոնները, մարդիկ մահանում, մենք չենք կարողանում նաև պատասխանել այլ ավելի կարևոր հարցին, որը իրականում ավելի կարևոր է, թե արդյոք ախտորոշած հիվանդությունները կյանքի օրոք եղել են ճիշտ, և արդյոք կյանքի օրոք այդ պացիենտները, ովքեր նույնիսկ մահացել են, ստացել են ճիշտ ուժը։ Եկեք չմոռանանք այն փաստի մասին, որ կորոնավիրուսի որևիցե սպեցիֆիկ բուժում այս պահին գոյություն չունի, և ինչպես են բուժում հիվանդներին բուժ հաստատություններում, դա ասենք, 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 ըստ երևույթի բախտի բան է, քանի որ չենք հերձում, չգիտենք նաև ինչքանով է ճիշտ եղել այդ բուժումը, իսկ միգուցե մարդիկ մահանում են հենց բուժման պատճառով։ Անձամբ իմ շրջապատում կան բազմաթիվ մարդիկ, ցավոք կան բազմաթիվ մարդիկ, ովքեր իրենց ոտով նորմալ, կարելի ասած 7-7.5 ջերմությունով գնացել են, հոսպիտալացվել են այս կամ այն ուժ հաստատությունը, և այլևս չեն վերադարձել, բայց ամեն ինչ եղել է նորմալ մինչև ուժման սկիզբը։